են խորհրդային սահմաններում դեյուրե իրավական հիմք։ Հիմա ինչ կապ ունի սա ամեն ինչը ՀԱՊԿ-ի հետ։ Իսկ կապը շատ ուղղակի է, որ ահա Ալմատի հռչակագրով արձանագրված, ադմինիստրատիվ սահմաններով արձանագրված սահմանները նաև հավաքական անվտանգության պատասխանատվության կազմակերպության պատասխանատվության գոտի են։ Ինչ է դա նշանակում, որ եթե այդ սահմանը խախտվում է, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անվտանգային մեխանիզմը պետք է գործարկվի։ Հիմա մեր ինչ խնդիր է առաջացել մեր եւ ՀԱՊԿ-ի հարաբերություններում։ Իսկ խնդիրը հետեւյալն է, երբ որ այդ սահմանները խախտվել են 2021 թվականի մայիսին, 2021 թվականի նոյեմբերին, 2022 թվականի սեպտեմբերին, եւ Հայաստանը սահմանված կարգով ձեռնարկել է ճգնաժամային իրավիճակներում հավաքական անվտանգության պայմանագրի արձագանքի մեխանիզմներ, այդ մեխանիզմները չեն գործարկվել։ Այն պատճառաբանությամբ, որ սահմանները դելիմիտացված չեն։ Եվ Ռուսաստանի Դաշնությունից էլ այս վերջերս նման հայտարարություն է հնչում, որ այն, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը չի գործարկվել այդ պահին, որովհետև այդտեղ դելիմիտացված սահման չկա կամ սահման չկա։ Բայց մեր գործընկերները չեն արձանագրել մի կարևոր բան։ Եթե այդտեղ դելիմիտացված սահման չկա, եթե այդտեղ դա նշանակում է արդյոք, որ չկա նաև հավաքական անվտանգության պատասխանատվության կազմակերպության պատասխանատվության գոտի։ Որովհետև սահմանը կա, եւ բոլորը գիտեն այդ սահմանի տեղը։ Ըստ էության նրանք ասում են, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտի Հայաստանի Հանրապետությունում իրենք չեն կարող ցույց տալ։ Սա կներեք նշանակում է, որ իրենք ասում են, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ըստ էության չկա, որովհետև դելիմիտացված չի նաև օրինակ սահմանը Ռուսաստանի եւ Ճապոնիայի միջեւ։ Եթե կներեք, ես գիտեմ, որ մեր գործընկերները նման մտադրություն չունեն, բայց եթե հանկարծ այդպիսի իրադրություն լինի, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, ասենք, որ Ռուսաստանը երկրների հետ ունի չդելիմիտացված սահմաններ, եթե հանկարծ այդպիսի իրադրություն լինի, որ որևէ երկրի զորք մուտք գործի Ռուսաստանի Դաշնության տարածք չդելիմիտացված սահմանով, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը նշանակում է չպետք է որևէ կերպ արձագանքի։ Դա էլ իր հերթին նշանակում է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն չկա որպես մեխանիզմ, որի վրա անդամ երկրները, Ռուսաստանը, Հայաստանը, մյուս երկրները կարող են հույս դնել։ Եվ մեր հարցը հետևյալն է, եթե մենք հույսը դնում ենք մի կազմակերպության վրա, որի վրա չարժի հույս դնել, որովհետև սկզբունքորեն չի կարելի այդ կազմակերպության վրա հույս դնել, եւ ոչ միայն մենք, այլև մյուսները չեն կարող այդ կազմակերպության վրա հույս դնել, եւ սա հիմնավորվում է կազմակերպության արձագանքով եւ անդամ որոշ երկրների հայտարարություններով, մեր հանրությունը մեզ ասում է, դուք ինչ եք շարունակում մնալ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ։ Եվ եթե անկեղծ ասեմ, ես այդ հարցի պատասխանը չունեմ։